միասնավորություն որոշեց իր հայրիկին գեղեցիկ սուրբ ծննդյան նվեր անին, քանի որ ինքը ուրիշ քաղաքում էր ապրում եւ տարիներ իր հորը չէր տեսել, որոշեց այնպիսի մի օրիգինալ նվեր անի, որը միշտ կհիշեցնի իր սիրո մասին իր հոր նկատմամբ եւ սուրբ ծննդյան տոնի մասին։ Եվ մտածեց երկար, որ ինչ նվեր անի, որ իր հայրը երբեք չմոռանա, եւ ամեն օր այդ նվերն իրեն հիշեցնի, որ որքան շատ է իր որդին իր հորը սիրում։ Հետո տեսավ, որ մի օրիգինալ նվեր կա, խոսացող մի թութակ։ Եվ ոչ միայն խոսացող, այլև շատ ծայրաստիճան տաղանդավոր թութակ էր։ Գեղեցիկ երգեր էր երգում, ոչ թե շատերիս տեսած ճղճղան թութակների նման։ Անգամ մի հատ սուրբ ծննդյան գեղեցիկ երգ էր երգում այդ թութակը, վարժված թութակ էր, սիրո խոստովանություններ էր անում, մի խոսքով շատ կուլտուրական, զարգացած, կրթված թութակ։ Բայց խնդիրն այն էր, որ շատ թանկ արժեր, $10,000. Բայց որդին մտածեց, որ դա ինչ է իմ հոր սիրո դիմաց, հետևաբար ես կառնեմ այդ թութակը և կուղարկեմ իմ հորը որպես սուրբ ծննդյան նվեր, որ դա միշտ հիշեցնի և այդ թութակը միշտ հիշեցնի, որ ես ինչքան շատ եմ իրեն սիրում։ Որդին գնեց այդ թութակը և խնդրեց, որ թութակը առաքեն իր հոր տուն սուրբ ծննդյան օրը։ Թութակը առաքվեց, սուրբ ծննդյան օրը անցավ, որդին սպասում է արձագանքին, տեսավ, որ հայրը չի զանգում, որոշեց ինքը զանգի։ Եվ զանգեց, ասեց, հայրիկ, քո դուրն եկավ իմ նվերը, ստացար իմ նվերը։ Եվ հայրն ասեց, օ, այո, որդիս, իհարկե նվերը ստացա։ Դե ինչ, հավանեցիր։ Օ, իհարկե հավանեցի, այն շատ համեղ էր։ Այդ կուլտուրական թութակը զոհեր գնաց, այսինքն հայրը չէր հասկացել նվերի իսկական իմաստը, իսկական խորուրդը, եւ փոխանակ թութակին վայելի թութակին կերել էր, տապակել էր։ Կարող ենք ասել, որ հայրը բաց էր թողել սուրբ ծննդյան նվերի իրական խորուրդը, չէր հասկացել նվերի իմաստը, ինչպես այսօր շատերը չեն հասկանում սուրբ ծննդի իսկական իմաստը որն է, ինչի մասին է։